Շնորհակալ եմ հրավերի համար, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Երևանի սրտից, Հայաստանի սրտից, այս արևոտ օրը, այսօր այստեղ ենք ազատության հրապարակում, ինչպես բոլոր նախորդ օրերին, այս հրապարակը իրականում դարձել է Հայաստանում սկիզբ առած ազատագրական շարժման հիմնական սիրտը, այստեղ են տեղի ունենում տարբեր իրադարձություններ, թեպետ պետք է խոստովանենք, որ ընդդիմության կողմից որդեգրված ապակենտրոն քաղաքական պայքարը տալիս է իր արդյունքները, տարբեր քաղաքական ուժեր, հանրապետական կուսակցությունը, դաշնակցությունը, հայրենիք կուսակցությունը, հասարակական նախաձեռնություններ, քաղաքի և հանրապետության տարբեր մասերում իրականացնում են դժգոհության, ըմբոստության, անհամաձայնության և դիմադրության ակցիաներ, այդ ակցիաների մասնակիցների թիվը օրեցօր շատանում է, Եվ ես ուզում եմ ձեզ խնդրել հանկարծ չդիտարկել այս շարժումը որպես ընդդիմության շարժում։ Ընդդիմությունից էլ եթե կան մարդիկ, որոնք այդպես են մտածում, թող ինձանից չնեղանան, այս շարժումը ընդդիմության շարժում չէ, այս շարժումը ժողովրդական շարժում է, այս շարժումը ազատագրական շարժում է։ Եվ եթե ընդդիմությունը կազմակերպում է այս կամ այն ակցիան, այս կամ այն միջոցառումը, ապա դա չի նշանակում, որ այդ միջոցառման տերը, այդ միջոցառման պատասխանատուն բացառապես ընդդիմությունն է, ես խնդրում եմ, սիրելի հայրենակիցներ, շահունակեք անկախ ձեր քաղաքական հայացքներից, տարաձայնություններից, որոնք կարող են ունենալ թե ինձ հետ, թե այլ քաղաքական գործիչների հետ, տարբերակենք առաջնայինը երկրորդականից և հասկանանք, որ այս շարժումը ժողովրդական շարժում է։ Ես ձեզ խնդրում եմ գալ և տեր կանգնել այս շարժմանը, ընդդիմությունը ձեր աշխատուժն է, ընդդիմությունը ձեր մատորն է, ընդդիմությունը ձեզ փեշքեշ, եկեք միասին տեր կանգնենք մեր երկրին, ինչի մասին և խոսում են հասարակական, քաղաքական տարբեր գործիչներ, որովհետև իրականում Հայաստանի և Արցախի համար մենք ապրում ենք շատ օրասական օրեր, այնպիսի օրեր, որոնք կարող են ճակատագրական դառնալ մեր ապագայի համար, և դրական, և բացական իմաստով, եկեք այստեղ, որպեսզի վաղը մյուսօր, երբ որ ձեր երեխան կամ ձեր թոռը ձեր տան դիվանի վրա նստած հարցնի, պապ, տատ, իսկ ուր էր դու այս օրերին, հստակ ասեիք, որ դուք այս օրերին այստեղ եք, այս օրերին ժողովրդի մեջ եք, այս օրերին պայքարում եք հայության, ապագայի, Հայաստանի և Արցախի համար։ Իրականում ինչու է հենց հիմա այս իրավիճակը սրվել, շատ պարզ պատճառով, որովհետև գործող վարչակազմը Նիկոլի գլխավորությամբ սկսել է իրականացնել հայրենիքը հանձնելու հերթական, ես կասեի վերջնական արարը, և այդ հայրենիքը, որը բաղկացած է երկու քույրերից, Հայաստանի Հանրապետությունից և Արցախի Հանրապետությունից, այսօր իրականում վտանգված է։ Մենք պետք է ձեր օգնությամբ բոլորս միասին կանխենք հայրենիքի հանձնումը, կանխենք թրկացումը, ստոպ ասենք Նիկոլին, ստոպ ասենք դավաճանությանը, ստոպ ասենք ուծացմանը, ստոպ ասենք ծախվելուն, այս ստոպը, այս շարժումը, այս ձեռքը իրականում այս հրապարակում 30 տարի առաջ բարձացել է որպես բռունցք, պայքարի բռունցք, եկեք հիմա ասենք ստոպ Նիկոլին, իսկ հետո պայքարենք արդեն Նիկոլին հեռացնելուց հետո մեր ազգի, մեր պետության տեղը արևի տակ որոշելու համար։ Ստոպ, ստոպ նշանակում է կանգարել, այլևս չի քայլել։ Ստոպ նշանակում է կանգնեցնել, կանգնեցնել արհավիրքը, կանգնեցնել անկումը, կանգնեցնել Նիկոլին, բնականաբար դա նշանակում է իրեն հեռացնել, որովհետև այլ կերպ իրեն կանգնեցնել չի լինելու, պետք է հեռացնել մի մարդու, սիրելի ժողովուրդ, ով այս օրերին նույնպես այնքան է լցրել տակը, կներեք նորից անցնեմ ավելի հասարակ լեզվի, այնքան է լցրել տակը վախից, որ վախից իրեն ուղեկցող մեքենաները աջ ու ձախ չնայելով, իրեն շեֆի մարմինը, 100 կիլոն, ճարպակալած 100 կիլոն ազգային ժողովից կառավարություն կամ կառավարությունից հասցնելու համար մեքենայի տակ են գցում մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, իմ խորին հշտակցությունն եմ կրկին հայտնում զոհված կնոջ ընտանիքին, հարազատներին, դա իրոք շոկային դեպք էր, որը բացարձակ կապ չունի քաղաքականության հետ, սակայն երբ որ հետևում ես Նիկոլի և իր ուսապարկերի անբարոյական մեկնաբանություններին այս հարցով, թե զարմանում ես պարբերաբար, թե ոնց կարող է մարդ արարածը այդքան արարած լինել և չլինել մարդ։ Այդ իր ուսապարկերի պահվածքը, որոնք փորձում են արդարացնել անմեղ կնոջ մահը, իր անմեղ չծնված երեխայի մահը, վկայում է այն մասին, որ եթե սրանք հանկարծ մնային իշխանության,
apa hai arjeka, hai kianki arjeka, amashkarein khakakan shukayum, el aveli arje zerkvelu, el aveli ankanelu, hishum ek rublin vonts ankav mi amis araj, deranis betara ankanelu, hai kianki arjeka, te Hayastanum, te ashkarum mek. Ես ուզում եմ ձեր ուշացումը նաև քաղաքական անցուդարձի վրա հրավիրել, եւս մի ապացույց, որի մասին ոչ ոք չխոսեց այս ընթացքում։ Օրերս մենք ձեզ հետ միասին ոգեկոչում էինք հայոց եղեռնի զոհերի հիշատակի հերթական օրը, հերթական տարելիցը, եւ դուք նկատեցիք, սիրելի ժողովուրդը, գլուխներդ խառներ, որ միջազգային հանրությունից այս անգամ շատ պասիվ, գրեթե զրոյական արձագանք եղավ։ Բարձր մակարդակով եղավ միայն ԱՄՆ նախագահի հայտարարությունը, որը ունի իր ներքին շարժառիթները, եւ այդ հայտարարությունն անգամ կոչ չեր անում Թուրքիային դատապարտել, առերեսվել, ընդունել հայոց ցեղասպանությունը, ցեղասպանության հետ կապված ուղերձները միջազգային հանրության կամ չկան, կամ փոխվել են։ Ապացուցեմ ձեզ, որ չկան, մտեք ինտերնետ, նայեք մի շապատվա, այսպես ասած Google արեք, տեսեք Եվրոպական միությունից որևէ բարձրաստիճան պաշտոնյա, Եվրոպական որևէ բարձրաստիճան պաշտոնյա, անգամ են երկրներից, որոնք ճանաչել են հայոց ցեղասպանությունը, բացի Հունաստանի նախագահից, որին չենք դիտարկում քաղաքական, որին դիտարկում ենք աղբերական, իր անձնական շահերի ելնելով, հույները այս իմաստով գրեթե հայեր են, հա նաև։ Բացի Հունաստանի ու Կիպրոսի մեր բարեկամներից, որևէ մի քաղաքական շրջանակ բարձրաձայնել է ցեղասպանության տարելիցի մասին, չէ, առաջ բարձրաձայնում էին, հա, Սերժի Վաղ բարձրաձայնում են ավելի շատ, ինչու հիմա չեն բարձրաձայնում, գիտեք, որտեղ Նիկոլ Փաշինյանը եւ իր թրքաբարո ուսապարկերը աշխարհով մեկ խոսում են այն մասին, որ ես ունեմ նաեւ հստակ ինֆորմացիա Բրյուսելից, որ իրենք են խնդրել հանկարծ ցեղասպանության օրը եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաները չխոսեն ցեղասպանության մասին, չդատապարտեն Թուրքիային, չխաթարելու համար հայ թուրքական, իսկ իրականում Նիկոլա թուրքական են սիրավեպը, որ տեղի է ունենում այսօր մեր աչքի առաջ։ Նորից եմ կրկնում ամենայն պատասխանատվությամբ իմ ունեցած տեղեկություններով, որոնք ստույգ են եւ հենց եվրոպական մայրաքաղաքից են, Նիկոլի տարբեր դրամաչափի հատուկ հանձնարարականներով դեսպանիկները, իրենց պատգամավորները եւ այլն, իրենք են խնդրում չսրել հայ-թուրքական հարաբերությունների օրակարգը, իբր թե չսրել, որովհետեւ ցեղասպանության հետ կապված ոգեկոչումը, ճանաչումը, քաղաքական ուղերձը, դատապարտումը, դա քաղաքականություն չէ, դա մարդասիրություն է, դա հումանիտար հարց է, դա բոլորիս համար ընտանեկան պատմություն է, բայց նորից կրկնեմ, Նիկոլը այս հարցը ապրիլի 24-ը վերջին անցած, այս հարցը եւս դրել է եւ խորդել է համաշխարհային մայրաքաղաքներում, ասելով, որ թթու կծու խոսք չասեք հանկարծ, որովհետեւ մենք թուրքերի հետ process են փորձում տանել։ Երբ որ ես զանգում եմ եվրոպացի ընկերներին եւ ասում եմ, «Խեգ լռում, օրնա վախտնա խոսեք, դուք ամեն տարի խոսում եք, դուք ամեն տարի գրում եք», ինձ ներքին կարգով ասացին, որ ձերոնք դա չեն ուզում, ձեր դեսպանատունը դա չի ուզել, ձեր խորհրդարանը դա չի ուզել, ձեր ԱԳՆ-ն դա չի ուզել, հասկանում եք, այսինքն մենք գործ ունենք ապաշկերա մեր նախնիների հիշատակը վաճառող, մեր նախնիների աբսուրդը նրանում է, որ հայ ժողովրդին ներկայացնում են մարդիկ, որոնք որ բացարձակ հայ ժողովրդի շահեր որևէ կապ չունեն։ Նույն բանը վերաբերում է նաև այսպես կոչված հայ-ադրբեջանական պրոցեսին։ Դուք տեսնում եք, ինչքան են փորձում արագացնել այդ գործընթացները, Ադրբեջանի շուրթերից ենք մենք նորից իմանում, որ դրական ազդակներ կա, այսպես կոչված Նիկոլի Լեզվով ասած դրական ազդակներ կա, եւ Հայաստանը արդեն կառուցվածք են որոշել, կազմ են որոշում, խաղաղության պայմանագրի եւ այլն եւ այլն։ Նիկոլը շտապում է, Նիկոլի տերերը շտապում են, տեսնում են այս ամենը, ինչ որ կատարվում է հանրապետությունում, տեսնում են այն ամենը, ինչ որ կատարվում է Երևանում, եւ հասկանում են, որ Նիկոլի տակ դրված ժամացույցը այլևս աշխատում է հետհաշվարկի վրա, եւ Նիկոլ Փաշինյանին փորձում են օգտագործել հասցնելու համար ավարտին իրենց այն հրաշավոր հակահայկական ծրագրերը, որոնց համար եւ Նիկոլին խափելով ձեզ սիրելի ժողովուրդ 4 տարի առաջ բերեցին իշխանության։